Դուշման Ադրբեջանի նախագահ հայերին նորից թշնամի է անվանում, նույնիսկ խաղաղության պայմանագրի իր վերջնագիրն առաջարկելուց հետո։ Եվ Ալիևը բառացի ասում է, ծանր ու դժվար խոստովանություն պիտի անի, բայց դա ասել պետք է։ 30 տարի Ադրբեջանը պարտված էր Հայաստանին բոլոր ոլորտներում։ Բիս ուզունիլար 30 էլ յախն Երկար տարիներ, գրեթե 30 տարի մենք միջազգային հարթակներում ներկայանում ենք որպես պարտված երկիր, թե սպորտում, թե քաղաքական ասպարեզում։ Այդ պարտությունը պատճառներ ուներ, այն ժամանակվա Ադրբեջանի ապազգային իշխանության դավաճանությունը, բանակի բացակայությունը, օտար երկրների օգնությունը Հայաստանին։ Հիմա Ալիևը երիտասարդ մարզիկներին բացատրում է, ամեն ինչ փոխվել է, իրենք ուրիշ Ադրբեջան են ներկայացնում, որովհետև ինքը տարիներ շարունակ աշխատել է պատրաստելով այդ հաղթանակը։ Ես աշխատում էի բարձրացնել երիտասարդների հայրենասիրական ոգին, հայրենասիրության, հայրենիքի հանդեպ սիրո ու նվիրվածության այս զգացումներն էին, որ առանցքային դեր խաղացին պատերազմում։ Ադրբեջանի նախագահը ծանր քննադատություն է հնչեցնում Ռուսաստանի դեմ, միանալով արյունահեղության, խաղաղ բնակչության ու քաղաքները թիրախավորելու մեղադրանքներին, բայց դա անում է անուղակի, առանց Ռուսաստանի անունը նշելու։ Ես մուխարբանի լայգատ լապարմուշ Մենք պատերազմել ենք արժանապատվորեն, պատերազմի բոլոր օրենքներով։ Մենք խաղաղ բնակչության դեմ չենք պայքարել, շենքեր չենք ռմբակոծել, վայրագություններ չենք արել, բայց մեր ժողովրդի սրտերում վրեժխնդրության զգացում կա, եւ դա բնական է։ Ալիևը հայտարարում է, թե հայերի մեջ խաղաղ բնակչության շրջանում զոհերի թիվը 30-ից քիչ էր, այդ 30-ն էլ իբր ներգրավված են եղել մարտերում։ Ալիևը ստում է առանց նույնիսկ հաշվի առնելու, որ իր սուտը լսում են շաբաթներ շարունակ հրթիռակոծության տակ ապրած տասնյակ հազարավոր արցախցիներ, որ կան Մարտունիում և Շուշիում ծանր վիրավորված արտասահմանցի լրագրողներ, որ իրենց վայրագությունները նկարահանել են հենց իր զինվորները և արդյունքում հիմական փաստեր, կտանքների ենթարկվելուց հետո գլխատված Ստեփանակերտի իր տան բակում հրթիռակոծությունից սպանված տարեցների մասին։ Անի Ավետյան, ժամը լրատվական։